Succes! Succes! Հարցը կարծեմ պարզ է, 12 օր։ Այո, 12 օր, բայց ես կասեմ, որ մեզ շրջապակման, ես միանգամ եմ ձեր մոտ եթերում ասել, որ ԿՊ-ն այսօր վարով հանդիսանում է տերորիստական կազմակերպություն, և մենք այսօր գերի են մեզ վերցրել, ոնց են գնում ինչ-որ վճռագործության, և պատանդ են վերցնում ինչ-որ հասարակությանը, ու առաջ են բերում իրենց պայմանները, մենք այսօր այդ կարգավիճակում ենք գտնվում։ Այսօր այդ պատանդների շարքին նաև ավելացավ Արցախի այն փոքր մասը, որը ըստ երևույթի իրենց պլաներով չստացվեց, այսինքն սկզբանե իրանք իմ պատկերացմամբ որոշվել էր, որ Արցախ, այսինքն դրա համար էլ գալիս էին 18 թվականին, ինչի մասին բոլորը շատերս էին ասում, սակայն մեզ ասում էին, որ մենք բան չենք հասկանում և մենք ժողովրդին դեմ ենք խոսում։ Ինչևէ, 18 թվականից սկսած այս իշխանությունն այս մարդիկ եկան նրա համար, որ հանձնեն Արցախը, և այն վերջի պահին, երբ Արցախը վերջնականորեն պետք է հանձնվեր, իրենց պլաները խախտվեցին, և եկավ, մտավ ինչ-ինչ պայմաններով, մեզ ոչ հայտնի, բայց վստահ եմ, որ շատ պատահական, շատ-շատ խաղացողների համար, հայտնվա ռուսական բանակավորը կանխեց Արցախի վերջնական հանձնումը, և հիմա իրանք այն ինչ-որ այն ժամանակ չէին հասցրել, իրականացնել, հիմա են դանում, փորձում են ամեն ձև ազատվել իրենց կողմից ատված Արցախը, այսօր այդ մարդիկ են իսկային, այսինքն եթե վերցնենք որպես ցանկացած բանի պատմության, ինչ-որ նույն դրամատուրգիա ունի այդպես, առասարակ պետք է հասկանալ ինչից է սկսվում, պատմությունը ինչից է սկսվում, ինչն է պատճառը, ինչն է հենման կետը, այս իշխանության հենման կետը, ի սկզբանե եղել է Արցախից ազատվելը, ի սկզբանե եղել է, նրանք գալիս էին, բերվեցին իշխանության նրա համար, որ այս ռեգիոնից դուրս գա Ռուսաստանը, այն պատրվակով, իդեպ, եթե հաշվի առնենք, ոնց է առհասարակ արմուտքը հայտնվում մեր նման պետություններում, դա մի միայն ինչ-որ մի տարածքների կորստի գնով է լինում, իսկ եթե հայտնվում է արևմուտքը, դու ինչ-որ մի բան պետք է դիմաց տաս, և պահանջը միշտ եղել է մեկը, տարածքն էր, ինչ եղավ Վրաստանում, որը փաստացի կորցրեց մի քանի տարածք նույնիսկ, նույնը կատարում էր Ուկրաինայում, և նույնը վաժին հասավ մեզ, և կարծում եմ արդեն որոշ չափով նաև Ադրբեջան, ինչքան է զարմանալի թող չթվա դա, բայց Թուրքիան այնքան հիմա կշիռ ունի Ադրբեջանում, որ շուտով հենց ադրբեջաների սուբյեկտությունը չի ունենալու առասելք, թքած ունեմ ուզման վերանան մեկ օրում արթնանանք, հիմանանք ես չկա գոյություն չունի այդ պետությունը, բայց այդ ամեն չկա, այդ էքսպանսիան կա այն երկրներ, ովքեր որ նշանակված են Սմադրյաշի այդ ռեգիոններում, այնտեղ Պոլշանա, որը Սմադրյաշին էր Ուկրաինայի, և ամեն ինչ արեց, որ Ուկրաինան դառնա այն ինչ որ դարձավ Ուկրաինան, Վրաստանում էլ ու Հայաստանում դա Թուրքիան է, միշտ ասել եմ, երբ որ դուք խոսում եք արևմուտքից, մի բան հասկացեք, որ մեր արևմուտքը բուկվալնը սկսվում է Թուրքիայով, մի սպասեք, որ այս ահռելի Թուրքիայի տարածքով կամ ծովով կամ չգիտեմ որտեղով կգա ինչ-որ մի սկանդինավ ասպետ, սպիտակ ձիու վրա նստած բլանդին կգա, ու ամեն ինչը տեղը կդնի ստեղ, ստեղ առաջինը, երբ որ դու դուրը բացում ես, մտնում ամենաառաջի կանգնածը, եթե դու մեկին, ասես ասենք, հյուր ես կանչում, եթե դու դուրը բացում ես, գալիս այն ինչ-որ դիմացից կանգնած, դիմացից կանգնածա Թուրքը, և դրանով ամեն ինչ ասվածա, հույս ունենալ, որ ինչ-որ մի լավ բան կլինի, դե ես կլնեմ, իրանց հետաքրքիր է, որ իրանց առաջադիմությունը Թուրքիայով ավարտվում, շատ տարօրինակ է, որտեղ առաջադիմությունը, գիտեք ինչ, առհասարակ Թուրքիայի ինչը, ինչն է, ինչը ինձ պետք է ստիպի, ես լոյալ եմ Թուրքիային ու դրանով լինեմ առաջադեմ, օրհամ համուկ են որ փախավ Թուրքիայից, փախավ, ինչո՞վ, մի հատ նովելյան մրցանակակիր, որ իրականում, օրհամ համուկ են որ փախավ Թուրքիայից, փախավ, ինչո՞վ, մի հատ նովելյան մրցանակակիր, որ իրականում գեղարվեստորեն խլում էր մեր կարսը, թե պտի ես հաշվի առնեմ բանին, անուն ինչ է, Գարուփալյանին, դեգեներատին, այսինքն ինքն այմ արին ծիրը առաջադիմության, մենք չգիտենք Թուրքիայում, Ադրբեջանում առասարակ
ընդդիմությունը ո՞նց է ձևավորվում։ Նշանակվում է ընդդիմություն, եւ այդ ընդդիմությունը ծառայում է իշխանությանը։ Հիմա նույն այդ բան Գարու Փալյանը բերում է այդ Երևանի դեռ մեզ այնտեղ համոզում ասում է չէ լավ արնելու ամիջը։ Տեսել ենք ձեր նմաններին 15 թվականին տեսել ենք արդեն որ ամեն ինչ լավ է լինելու։ Տեսանք ինչ եղավ ձեր այդ քարոզներից եւ ելույթներից հետո։ Իսկ վերադառնալով Արցախի թեմային, միած այդպես նյուանս կա, այս անընդհատ մտածում եմ, ինչի են անընդհատ Ռուսաստանին, Ռուսաստան։ Միած այդպես եկեք սիտուացիան պատկերացնենք, էլի, ուրեմն վերադառնալով պատերազմին, դու տանում ես 44 պատերազմ, ակնհայտ սիգնալներ ես ստանում, որ կանգնացրու պատերազմը, չես կանգնացնում այդ պատերազմը, գալիս է այն պահը, որ արդեն 5 պակաս դու կորցնում ես նաև Ստեփանակերտը։ Այդ սիգնալը Պուտինից է գալի։ Այո, այդ սիգնալը Պուտինից է գալի, որ կանգնացրու, սիգնալները գալիս է։ Հիմա լավն է, վատն է, մեր օկտին է ասում, կանգնացրու ասում է, չէ՞, Ռուսաստանի Դաշնությունը։ Բիսպիտի մինու դարմա, որ դու կործում ես Ստեփանակերտ ու մնացած անց Արցախը, գալիս է որևէ ուժ, որին դու կարող սիրում ես կամ չես սիրում, կարճ չունի։ Ուժ է գալի, որը ուսը փաստորեն տալիս է քեզ, օգնություն է քեզ ցուցաբերում, կանգնացնում այն պրոցես Արցախի կործնելու։ Դու փոխանակական ասացիս, մենք չկարողացանք, նախկինները թալանել են, Անժելան ինչ կարացե, ոնց կարացե Սահակյան Դավիթը, ոնց կարացե փչացած սաղ վատն են, բայց դու եկար ես պահին ու մեզ օգնեցիր, շնորհակալ եմ քեզ, որ օգնեցիր, խնդրում եմ պահի, տենանք դաշի ինչ ենք անում։ Այս մարդիկ եկել են, օգնել են, որ մնացած չկործնենք, հիմա էլ 120,000 տարբեր տվյալներ, 120-ն ասում, բայց ինֆորմացիա կա, որ շատ ավել մարդ կա Արցախում, ու կապ չունի, ուզում է 50,000, ուզում է 70,000, եւ այլն։ Եկել են, պահում են, այսօր միակ ուժը, որ չի կոտորվում այսօր Արցախի բնակչությունը, դա ռուսական բանակն է, ոչ թե այս դավաճանների։ Ինչ շուն արևմտամետներով ինչ անում։ Հա, ու ինքը ինչ անում, հաստորեն այն մարդուն, ով որ եկել է քեզ, փաստացի, օգնել է, չի թողել, որ դու կորցնես վերջին այն փշուրները Արցախի, դու քեզ թույլ ես տալի այդ մարդու երեսին այսօր թքել։ Էս են կատեգորիան, էդ են տեսակն է մարդկանց։ Իրանք եկել են, էս են տեսակն է, որոնց համար նժդեմ ֆաշիստ է։ Վազգեն Սարգսյանը եւ Մոնթեն ակուպանտ են։ Իր էդ է տեսակն է այսօր եկա իշխանություն, եւ պարզ է իրանց համար Արցախը դա իրանք երազում էին։ Իդեպ էլի զուգադիպություն, չէ՞։ Երկու մարդ կա այս աշխարհում, որը ատում է Արցախը։ Ալիևն է մեկ էլ սրանք։ Գտել են իրանք իրար հետ։ Ես ուրիշ մարդ չեմ տեսել, ասես թե թուրքա մեդ հայացքներ ունեցողներն են այսօր ատում Արցախը։ Կարող ես չընդունել որոշ իրանց հատկությունները, կարող ես չընդունել որևէ իրանց պահվածքը տարբեր ինչ-որ էտապներին, հազար ու մի բան կա, բայց որպես ֆորպոստ դու ո՞նց ես կարողանում քեզ թույլ տաս այդ ֆորպոստը ուղղակի նվիրես, նվիրես մենակ մի բանի համար, որի կատարածես այն պլանները, որոնք որ Թուրքիան պլանավորել է հարյուրամյակներով։ Ինչի՞ են դենց ատում Արցախը։ Որտեղ տեսակի կռիվա դրա համար եմ ասում։ Ատում է, որտեղ Արցախը պայքարող է։ Այ դա ասեք։ Արցախը պայքարող է, եւ մենք, երբ որ այսօր ամբիոնից լսում եի ոնց էլ ինքը Ալենը իրան պահում պատասխանում, բեմի, այդ տղեկը առաջնա գծում են եղել դաշնակցությանը, իրանց երեխեքն են եղել։ Այդ հաբրգած այդ վիճակը, որը ինքը իրան թույլ է տալի խոսալ, որը գրամ ինչ-որ, մի գրամ ինչ-որ ունես դու։ Բարեկամություն, չէ՞։ Բարեկամություն, չէ, ինչ-որ հարգանք, չգիտեմ, մի բան դուք ունեք, ո՞նց եք դուք թույլ տալի, դուք այդ պայքարող տեսակը դուք ատում եք։ Ու երևի ըստ երևույթին ինքն նաև Ռուսաստանն էլ են դրա համար, որտեղ Ռուսաստանն էլ է պայքարող։ Դա էլ կարող լինի, բայց դե ես կարող է, եւ ուրիշ ազգի են իրանք, չգիտենք, այդ երևի չենք էլ իմանա երբեք միգուցե։ Այդ կասկածով ամեն դեպքում կապրենք ու երևի այդ կասկածով էլ։ Ես կարծում եմ, այդքան տահաս են, որ չհասկանան Արցախը տվեցիք Հայաստան չկա։ Իրանց պետք չի Հայաստան։ Որտեւ եթե լինի Հայաստան, եթե լինի Հայաստան, իրանք պետք է այդ Հայաստանի առաջ պատասխան տան։ Իրանց պետք չի այդ Հայաստանը։ Ինչքան շատ մարդ զոհվի ֆրոնտում, ինչքան շատ ավելի տարած կորցնենք, ինչքան շատ ավելի ողնաշարը կոտրված լինի, այնքան ավելի քիչ հասարակությունը, ժողովուրդը եւ այն կպահանջի պատասխանել այն ամենի համար, ինչ որ իրանք արել են։ Մնա Աբովյան փողոցը, Կասկադը ու բանը, դաչաները, այս իրանց բավարարը։ Իրանք այդտեղ քիշխեն, իրանք իրանց ուզած բանը կատարները կֆրֆրան, մյուս չեմպիոնատներին կգնան։
կգնան Հունաստաններում կհանգստանան, եւ իրեն ոչ մի քիչ առաջ էլ պատասխանատվություն չունես, վերջ։ Ինչ ա եղել որ։ Իրանց ինչ կա։ Մենք կմնանք այս երկու, մեր երեխեքը կմնան, իրանց երեխեքը չեն մնա։ Իրանք գնան դուրս դրսերը կապրեն, կսովորեն, ինչ կան, չգիտեմ։ Տենց են իրանք հիմա պլանավոր իրանց կյանքը։ Մենք չկանք Հայաստան, հայ հասկացողություն թուրքերի եւ թուրքամետների գաղապարախոսության մեջ գոյություն չունի։ Արթուրը Սահակյան ասում է ինչ որ կետից պիտի գա, բայց նաև մենք էլ ինչպես ոնց այդ մենքը որ ուղղությամբ ինչ կերպ։ Հիմա տեսեք ինչ հաջող իրենք բաժանել են, բա։ Նույն Արցախում էլ են, Արայիկը շարունակում է Հարությունյան մնալ, իր արբանյակներին ուղարկելա, կառավարությունը Նիկոլին հանկարծ բան չասեն։ Իտեպ ես այստեղ քննադատական խոսք հնչեցրեցի Ռուբեն Վարդանյանի հասցեին, զուտ են բանով, որ առասարակ աշխատող մարդը քիչ է խոսում եւ պիտի շատ ավելի կոնկրետ բաների վրա ուշադրություն դարձնել, բայց քանի որ բաներ է բացահայտել Արայիկ Հարությունյանի հետ կապված, փորձում է պահել եւ ինձ փոխանցեցի, որ ամենակատեգորիկ մարդն է այդ քիրվայություն տալ, բանիք է այդ առումով շատ կատեգորիկ է, պարզում է, որ այնտեղ իր դեմ մի Արայիկ Հարությունյանական եւ Նիկոլական մի ահռելի բան դեմ, այո, այդ բան արշավը գնում է, էլի։ Այսինքն ինձ դժվար է ասել, ինձ դժվար ասել, որտեղ ժամանակին նայել էր Ռուբեն Վարդանյանն էլ էր ասում, որ պետք է ինչ-որ դիալոգի գնալ, պետք է սովորել ապրել միասին, այդպես ֆրազաներ եղել են։ Ինքը դեռ պիտի ապացուցի, դա կա։ Իհարկե։ Այս պահին ինքը պետք է ապացուցի ինչի է իր մեջքի հետևում։ Մենք ուժեղ խափվել ենք մի անգամ, հասարակությունը խափվել է Մոնթեին, Նիկոլի կերպարով։ Մի օր ամեմատի։ Չէ, նկատի ունեմ, մի անգամ խափվել ենք, երբ որ Նիկոլը Մոնթեի տեսքով եկավ ժողովրդին տարավ կործանման։ Եվ ես վախում եմ ինչի է հետևում կախած Ռուբեն Վարդանյանը, Լեանի Տազգալյանի ու Մոնթեի պորտրետները։ Ես չեմ ուզում խափվեմ, որ դա հերթական մանիպուլյացիա կարող լինի, որ ես այն տղեն եմ ու մեջքի հետևը կախված են Լեանի Տազգալյանն ու Մոնթեն։ Այդ անունները մեր նորմալ մտածող մարդկանց համար սիմվոլները, շատ կարևոր սիմվոլներ են։ Եթե այդ պորտրետները կախված են, դու պետք է շատ զգուշ լինես եւ շատ պատասխանատու, շատ պատասխանատու։ Շատ հետաքրքիր դիտարկում է ռեժիսորի, որ ես տեսեք զուգահեռը թե շատ պատասխանատու է, եթե դու դա անում ես, դու պետք է դրա պատասխանը պարտադիր դասի։ Հույսով եմ ես ոչ մի հիմա այս պահին բան չեմ խոսել, իհարկե։ Այդ առումով հույս ունեմ, որտեղ ինֆորմացիա չունեմ։ Դավաճան սրիկան, մենք գիտենք ինչ արա, Արայիկը արդեն ցույց է տվել եւ Արայիկի հետ կապված արդեն որևէ հարց չկա, ինքը կլինի իր արբանյակները կլինի, այս մեծ թե փոքր, չգիտեմ, մեծ սրիկայա թե փոքր, ինչ սրիկայա։ Դու որ մեկ այս։ Արայիկը։ Ոչ, սրիկայա ինչ կապ ունի, մեծ թե փոքր։ Միակ հետո շատ կարևոր մի հատ բան կա, հենց դու ասիք մտքիս անցա, որ մտքովս անցա, որ ամենամեծ խնդիրը հասարակության դա ինֆորմացիայի պակասն է։ Առհասարակ ինչի են լինում են բոլոր process-ները, որոնք կան, որտեղ հասարակությունը չի հետաքրքրվում այն ամենի ինչը շուրջ կատարվում է։ Ստեղ դու կարող ես քաղաքականությունով չզբաղվել եւ այն եւ այն այդ բոլոր բաները դու կարաս կողքից։ Ես պոետ եմ, ես արվեստագետ եմ, ես շինարար եմ, ես իմ խելքի բանը չի եւ այլ, բայց հետաքրքրվել եւ ինֆորմացիան կլանել եւ փորձել անալիզի ենթարկել, դա ցանկացած նորմալ հասարակություն պետք է անի։ Եթե ժամանակին շատ լուրջ անալիզի ենթարկվեր են բոլոր ինֆորմացիա, որը կող կտեր կատարում, երբ որ դու հաշվի առնել փորձը այն երկրների, որոնց ճանապարհը դու ես պատրաստվում անցնել, բոլոր այն դեպքերը, որոնք որ շրջապատում են նման process-ների ժամանակ, բոլոր խնդիրները, որոնք առաջանում են, երբ որ դու ցենց կատեգորիկ լուրջ ոչ որոշումներ ես կայացնում, եթե դու ամիջած դու երբեք կուրորեն չես գնա ոչ մեկի հետևից, դու կմտածես 10 անգամ կմտածես, ես մարդը խի է մեզ տանում, ասում Մերժի Սերժին, խի է ասում։ Հարցը, մենք հասկանում ենք, որ Սերժը չի։ Ինչի ենք մենք հասկանում հասարակությանը, ինչի էր թվում, որ Սերժ Սարգսյանը երկրորդ օրը կնստի։ Դա դեպքը դա տեղի չի ունեցել։ Այսինքն դա չէր խնդիրը, չէ՞։ Դա չէր խնդիրը, այսինքն ուրիշ բանի համար էր գալի։ Եվ երբ որ դուք ասում եք, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, դա ինքն իրան արդեն քաղաքականությունն է։ Դու ընդունում ես այն քաղաքականությունը, որ ես քաղաքականությունով չեմ զբաղվում։ Եվ դա կործանում է, որտեվ դա քաղաքականությունով դա ընդհանրապես մտածելու ունակություն ունեցող ունակություն ունեցող մարդկանց բանն է, ինչ որ սայուս պետք է լինի։ Այն մարդիկ, ովքեր որ նստած մտածում են, լավ, այս որ արեցինք, բախիա սենց, իսկ ինչի՞ է սենց, ինչի՞ այնտեղից սենց արձագանք ստացանք, իսկ այդտեղից այս արձագանքը։ Ինչ են ուղղակի հրճվում թուրքերը ու ադրբեջանցիները,
Իսկ մենք չենք հրճվում, եկեք հարց տվեք ձեզ։ Բայց հիմա այլ պահանջ են դրել, որ Ռուբեն Վարդանյանին հեռացրեք։ Ո՞վ է դրել, իրանք, դե պայը պետք է դնեն, առհասարակ ինձ թվում է ցանկացած մարդ, որը որ լինի, բացի Արայք Հարությունյանից ստերեույթի, ցանկացած մարդ, որ գա ու փորձի իշխանության հայտ ներկայացնել Արցախում, ինքը իրան պահանջելու են, իրանից պահանջելու, որ նա հեռանա։ Եվ եթե, լավ, սենց վերցնենք, կարծեմ Լարիսան Լալավերդյան հենց ձեր եսրվա եթերում ասում Ռուբեն Վարդանյանի վերաբերյալ, եթե այս մարդը խանգարում է Ադրբեջանին, եկեք անենք իր կողքը, լավ, ընդունենք այդ, փորձենք, բայց ես հույս ունեմ, որ ուշ թե շուտ, նույն Ռուբեն Վարդանյանը եւ ոչ էլ մանը… Մենք նկարի չեմ որանա, շատ բան ասեցիր… Այ, որտեւ այդ մարդկանց, ընդ որում ես ճանաչել եմ Լիանի Տազգազյանին, իմ ընկերոջ, հորի ղպարն ա եղել, ես տեսել եմ ոնց ա ինքը գնացել է պատերազմի, ես իրանց տանն եմ եղել, ոնց ա ինքը իր պարկը հավաքել եւ այլն, եւ ես այդ մարդուն ռեալ եմ տեսել։ Եվ այդ մարդիկ իմ համար ձևավորված սիմվոլներ են եւ շատ կարեւոր սիմվոլներ են, ընդ որում այդ մարդիկ այսօր համարվում են օկուպանտ ներկայիս իշխանության կրկնում եմ, այդ մարդիկ համարվում են օկուպանտ ներկայիս իշխանության մոտ, իրանք բերում են ամեն ինչը նրան, որ այդ մարդիկ ձեր բանից, այդ ուղեղի շերտերից դուրս գան, իրանք դառնան օկուպանտ։ Եթե որ Վազգեն Սարգսյանի եղբայրը գնում է նստում այդ մարդու հետ, որ փաստորեն ամեն ինչ անում է, որ նսել մասնի իր եղբոր, հարազատ եղբոր, մեծ եղբոր, վաստակը… Բայց այն աշխարհում հանդիպելու է չէ Վազգեն Սարգսյանին, ու մի դի փախչի… Ինչ թվում է իրանք տարբեր տեղերում են լինելու… Չէ, կապ չունի, անգամ եթե այդպես լինի, ես վստահ եմ Վազգեն Սարգսյանը ձև կգտնի հասնի այնտեղ, այն մյուս աշխարհ, գոնե մի 10 րոպեով էլի հարցերը լուծելու, հարազատ եղբոր, գոնե այն աշխարհում… Դա մի աշխարհ, բայց դա արդեն այլ… Ճիշտ է, այս աշխարհն էլ շատ արդար, ես միշտ գիտեմ, որ արդարությունը հաղթում է, բայց այն աշխարհը ու էլ կա արդարություն… Դե այնտեղի արդարությունը շատ դաժան արդարություն, շատ դաժան արդարություն, իզուրչի կոչվում, հա, ստրաշնի սուտ, այսինքն դա… Դա դաժան իսկ երկիր վաճառողները ու սերունդներ վաճառողները, դա մենակ երկրի հարց չէ, սերունդներ են վաճառողները, կործանել, ավիրել ու այսօրով անել աճուրդի ու լոտերը սպասում ես ով ինչքան վրեմ գումար կդնի։ Դուք նկատեցիք այս լկտիության, այս չափաբաժինը որտեղից, այդ ազգային ժողովում, ես այդ Վլադիմիր Վարդանյանի… Տեսամ ձեռը խփում էր ամբիոնը… Աստված իմ… Եկեք հույս տանք մեզ, քանի որ նոր տարի է մոտենում։ Չէ, եկեք մեզ հույս տանք, որ դա ագոնիա է։ Եկեք հույս տանք մեզ, որ դա ագոնիա է, որովհետև Վլադիմիր Վարդանյան, որովհետև նոր տարի է մոտենում ու մենք ուզենք թե չուզենք պետք է հույս ունենանք։ Հա, ամեն ձևով։ Դե բայց թաքնվածը ո՞րն է, եթե այդ մարդը իր հետ աշխատում է, էլ ի՞նչ թաքնված։ Եթե դուրս չես եկել, վերջ, վերջանում է, այսինքն… Չէ, ինքը ոչ միայն դուրս է կողներից չի, ինքը դրա կրողն է, առաջնամարտիկներից է, ինքը դրա կրողն է, կրողն է, այդ դափարախոսության կրողն է, ու այդքան թշվար, որտեղ ուրիշ բար չի գալիս էլի մտքիդ, այդքան որտեղից է չափաբաժինը, որոնց արեքը, ես իսկապես ամեն անգամ սենց ապշում եմ, ես էլ եմ զարմանում, ես ինչ մայր եմ, օրինակ ինչ-որ ֆրազա կարաս, ասես այն բանը երեք տեսա, մեկը գցեց, Telegram-ում տեսա, մի հատ կնոջը փողոցում հարցնում էին, բանը, ժուրնալիստ են հարցնում, Արցախը 10 փողոցում ինչ-որ հարցում էր, ասում Արցախը 10 օր է ինչ գտնվում է բանի շրջափակման մեջ, ես կինը ասես ֆռում է, լավ է նա, հասնում է դրանց, հե լավ գնաց, ես այդ պահին ի՞նչ մտածես, չէ, օրինակ ոնց ա մարդում մեջ այդ մոլան ինչ ասե, Վարդենի սի մոլան ասելա, մենք որ գնացիք մեր նման իսի քանի ազատ թողել են, հիմա մենք սովորական թուրք ա, որ երջանկացելա ու պապն ասելա, որ հենց որ ձեր ձեռքը հասնի ինչ որ մի բան, մորթ եք հայերին, ընդամենը թուրք, ասենք ինչ կային մորթող թուրքի ու մորթողը որպես էլի վերադառնալու, դեռ մերենցացնել են թուրքի ժառանգներն էլ, ու գնացին այդքան էլի վերադառնալով այդ բլոկադային, մի հատ տեսեք թուրքերը ինչով են, ոնց են աշխատում այսօր վաղուրով, իսկ պատերազմից հետո երբ որ
մարտական գործողությունները վերանում են, երբ որ դուք սպասում եք, որ թուրքերից մենք ինչ-որ լավ բաներ կստանանք եւ այլն, այլ դուք տեսեք էկոլոգների տեսքով, այսօր սպեց սլուժբաները իրենց մարտկանց վերել են կանասրեն առաջնագից։ Դիմացը մի քանի օկի դնելով, որ փոքր բան, ջայլ երեխեք Երևան, ինքա որ խափվես դու։ Հիմա մենք քանի որ մեր երկիրը դա մեծ խրամատ է Ադրբեջանի ու Թուրքիայի արանքում, մենք այսօր մենք մեր խրամատում օրենքով պետք է նստածենք, հայտնվում են ինչ որ մարդիկ, որոնք ասում են՝ «Տղեք, այս խրամատը եկեք դուրս գանք այս խրամատից, կամ եկեք այս խրամատը թողնենք հակառակորդի մեջ, լիքը լավ մարդ կա»։ Եկեք թող գան մտնեն այս խրամատը մեր հետ միասին, մենք այս խրամատը կշենացնենք, ինքը պատերազմ չի լինի, ու նայեք ովքեր են գալու, դուք մի մոռացեք, որ երբ որ ձեզ ասեն Թուրքիան, Թուրքիա փոխվելա ու կգա այն մարդը, ես հիմա ժողովրդի վերաբերյալ չեմ իսկ ասում, ես իշխանությունների մասին եմ ասում, թուրքական եւ ադրբեջանական, իրանք այն մարդը, որը որ կլինի թուրք մտավորական ձեր պատկերացրած կամ թուրք բիզնեսմեն ձեր պատկերացրած, դա լինելու են այն մարդիկ, ուղով ունեն մեկ նպատակ՝ ծառայելով Թուրքիայի իշխանություններին, վերացնել այն բոլոր մարդկանց, ովքեր նստած են այդ խրամատում, ու այն պահին էլ մենք աչքերներս պահենք, մորթել են բոլորիս։ Այդ խրամատը մեր հայրենիքն է, շատ ծանր վիճակում, որտեղին խփում են, ռմբակոծում են տարբեր կողմերից, և մենք այսօրով մի բանակ ենք, որ գտնվում է այդ խրամատում, ու այդ բանակում կան մարդիկ, ովքեր որ փորձում են ամեն ինչ անել, որ թշնամին մտնի այս մեր խրամատը, ու այն պահին, երբ որ մենք աչքերներս փակենք, կրկնվում են, մորթելու են բոլորիս։ Ոնց կարելի է դա չհասկանալ, ես չեմ հասկանում։ Ժողովուրդ, բան դրեք մի կողմ թուրք ժողովուրդ եւ այլն, այստեղ երբ որ մենք թուրք ենք ասում, ինչից մեր թանգարժանը չի վիրավորվում վիզիտիլի, մենք թուրք երբ որ ասում ենք, թուրքի մասին չի ախր խոսքը։ Եթե մենք ասում ենք թուրք, մենք ինչ նկատի ունենք, բան մարդասպան, ցեղասպան, բռնաբարջ, վճռագործ, այսինքն երբ որ մենք ուզում ենք մեկի վերաբերենք, հա, երբ որ մենք ուզում ենք մեկի վերաբերենք, մենք ասում ենք թուրք, այսինքն այս մարդը նույնիսկ չի հասկանում, երբ որ իրան թուրք են ասում, ինչ նկատի ունենք։ Ինքը չի հասկանում ինչը նկատում, այսինքն այս մարդը չի էլ հասկանում, որ չի կարելի ասել, ես չեմ վիրավորում թուրքից, որտեվ էտա իմաստը, երբ որ մենք մեկին ասում ենք թուրք, չենք ասում, որտեվ բանը տեսքից ենք որոշում, որ ինքը թուրք է, թե պետք տեսքից էլ կարելի լիքը մարդկանց հասկանալ, սկսած առաջինից, վերջացրած այն ձեռո խփողներից։ Ինպես որ չգիտեմ, ռեալ չեմ պատկերացնում, ինչ կարելի անել, ինչ ա մեզ սպասում, եթե դա բեմականությունը, իսկ ինչին ես հավատում եմ, ընդ որում համագործակցում են այսօր, էլի եմ ասում, այն մարդիկ, ովքեր որ տրամադրվել են Արցախը հանձնել, բայց թու, սենց չէին սպասում էլի, որ կմնա, հրա ոնց մնաց, բեմա ոնց տակից դուրս գանք, բեմականացված ինչ-որ բանը, որ ամեն ինչ անեն, էլի եմ ասում, քարկոց են այն մարդկանց, այն մարդուն, ով այսօր եկել է, կանգնել է ու գոնե 25%-ը Արցախի օգնել է, որ մնա դեռևս հայկական, ու շահունակում են պահել և թուքումուր ուտել բոլոր կողմերից, մենակ թե հլվոր տեսնենք ինչ ա լինում, հիմա վաղը ֆռան գնացին ինչ է կանելու, ձեր ուզած եղավ, ես ամսի երկուսից ես ծռերը բան են չէ անում, մի ամսով վերցել են երկու հրապարակներ, Մատենադարանի տարածքը քաղաքապետարանից ու բանը, հա ու բանը, հիմա իրանք շուրջ օրյա բաներ են, ինչ-որ պահանջել են բան տեղադրել, վրաններ իրանց արգելել են, բայց հրապարակը, օպերայի հրապարակը եւ Մատենադարանի հարթակը իրանցով են արել մեկ ամսով։ Դուք հիմա պատկերացրեք ինչ է սկսվելու։ Նոր տարին մենք սկսելու ենք թուրքական Շարասյան պրոպագանդայով, մեկ ամսյա, մի ամսյակ են հայտարարել իրանք։ Ինչ կլինի դրա ընթացքում, մենք չենք պատկերացնում։ Ու պահանջելով որևէ մեկից, որ մեզ լավ վերաբերվենք, եկ առաջինը մենք մեզ լավ վերաբերվենք, ու մեզ թուրք չտոնենք, մեզ ներսի թուրքը կզացրած չպահի, որ հետո չուզենանք, որ ուրիշը կզացնում ես։ Ինչ ունեք ասելու են մոլորվածներին, որ արևմուտքը այս թուրքական շարասյունը կգա մեզ կփրկի, իրենք են, Ֆրանսիան կփրկի, ԱՄՆ-ն կփրկի, չգիտեմ ինչ, ընդ որում այնքան խեղճ ու կրակ վիճակում աներևություն, այդ որ ինչ-որ մարդկանց հետ է արտախորհրդարանական հանդիպում, այն ծաղրածույին, այ ինչ է, Արզախանդյանին, տանը ես չգիտեմ, երևի այն տիկինը, նոր տիկինը բան չի հասկանում, բայց մայր ունի, մի բան ասեք, այդ ձեր կապիկին տանը պահեք, գիտեք կարելի է զվարճանալ, բայց դրա ժամանակը չի,
Երեկի մտերիմներից մեկ ինչ որ բան ա ուղարկել, այս տխման ինչ որ ցնդաբանություն ա խոսում, ինչ որ բան ա դուրս տալիս։ Ես էլ մի քիչ բան ընդունեցի, ասում լսի, անգամ չեմ ուզում նայել ու դրա այդ զվարճանալու ժամանակն էլ չի։ Այդ կապիկների ժամանակը չի։ Մի կողմից այս կապիկներն են, պահեք ձեր տանը, ուրախացեք, ծապ տվեք, ցիլինդրեք դնում, չգիտեմ ինչ եք դնում ձեր գլխին, թռվռացեք։ Այդ խելքը գլխին մամակա, գոնե մաման ասի վերինգի տունը։ Իսկ ինչ վերաբերում է թուրքական Շարասյանը, այդ մարդիկ ասել են մենք թուրքի շուն ենք, պատրաստ լինել։ Սրանց ոնց, չգիտեմ, ու ոնց են մարդկանց կարողանում մոլորեցնել, տանել, մենք պիտի չդադարենք այդ առումով բացատրել, խոսել, թե ինչ նոր խայտառակ այս աղետը, չգիտեմ ինչ աղետի մեջ ենք, հիմա մի հատ ուրիշ աղետ են բերում ի դեմս սրանց, չնայած երևի իրար լավ ձեռք բռնած։ Իհարկե իրար ձեռք բռնած են, որովհետև ի սկզբանե մի հատ բան էլ ասում, այդ ռուսաթատությունը, որ կա, որը ներկա այս իշխանության 90%-ը եղել են առաջար մարդիկները, երևի կհիշեք, չմեք, որ Լենինգրադյան փողոցն էին ուզում ավանափոխեն, կարծում ենք Ալեն Սիմոնյանն էր, 17 թիվն էր, թե որդին էր, ինչ-որ հարց էին ուզում բարձրացնել, որ Լենինգրադյան յանի սխինգ, մենք Լենինգրադյան փողոցը, եկեք ավանափոխենք, ոնդեղ կոնկրետ բան է դրված, որ շատ չի ռուսներին մի քիչ, Մոսկովյան, Լենինգրադյան բան եւ այլն։ Բայց Իրանը այդ կապիկնել Ալենն էլ դա Իրանի փր դրսևորում էր բան Ռուսաստանում, ասես Հա, բայց հիմա տեսեք, ինչ որ սվոյ էր խաղում, բայց Պելոսի ձեռնա պաչե, Պելոսի որևէ գնացել է, Պելոսի ձեռը պաչել է, վերջ, հիմա ինչ, իր երկրորդ ֆրազան, մետ ռուսների դեմ հատ քարկցել է։ Ռուսաստանում էլ բանի հետույթն էր պատրաստ պաչել, ինչ է պատրաստ։ Հա, բայց Պելոսի ձեռ պաչել է, ինչ է, այնա բանն էլ տեսեք, Մատվիենկա։ Մատվիենկա, հա։ Հա, դե Մատվիենկան ուր էնի ռուսա, Աժելաջան։ Ինչ է ռուս։ Հա, Մատվիենկա ռուս է, իսկ դե ամերիկացու ձեռ էս պաչում, բան չի, նա Զելենսկին էլ պաչվել դաժե հետը։ Չէ, իրանց համար պրիորիտետ կա, դու ամերիկացի պարավարն էս պաչում, չգիտեմ, երևի ինչ-որ կարևոր բան ա դրան։ Բայց դեռ էլ Բիդենն էլ հետույքը տա շոյում, Բայդենի նկարը։ Իրանք պատրաստ են, տեսել եմ Զելենսկի, իրանք ինձ թվում է կուզեին, որ այդ Զելենսկի տեղը իրանցից ցանկացած մեկը կերազեր, երևի նայում է երազումը, գոնե ես ն այդ տղեն։ Բայդենը ասես։ Որ Բայդենը ասես մի հատ ձեր տարին է։ Ստերեոտիպ դա է։ Միջառած նկատել եք, որ դեգեներատ Բիդեն Բայդենը, ինչքան նայում ես իրան, անընդհատ որևէ դեպքն է արդեն, ինքը ինչ-որ մի երկրի մասին խոսալուց Իրանի անունն է տալի։ Հա, որևէ դեպքն է արդեն, ինչ-որ ժողովուրդները խառնելով, երկրները խառնելով։ Չէ, ես նկատել եմ, որ հատուկ բան էին արել Զելենսկու տիկնոջները այդպես ձեռք գցել Իսպանիայի։ Չէ, չէ, առասարակ, չէ, քանի անգամ արդեն, քանի մացիրալ է։ Եթե ինքը ինչ-որ, չէ, ինքը ինչ-որ բաներ է խոսում որևէ երկրի մասին, ու երրորդ, թե երկրորդ, թե երրորդ դեպքն է, նույնիսկ վերջի անգամ էր Զելենսկին, երբ որ ասեց պայքարը Իրանի ժողովուրդ եւ այն ասեց բաներ ասում։ Այսինքն այդ Բիդզու մոտ երկու հատ ծրագիր կա գրած՝ Ուկրաինա, Իրան։ Ինքը անընդհատ այդ դրանց վրա աշխատելով իրաց ցավ բանով, ինքը անընդհատ դուրս է գալի ու խառնում է։ Հիմա չի հիշում, մենք հիմա Ուկրաինան ենք վարի դալի, թե Իրանն ենք արդեն վարի տվել։ Անընդհատ խառնում է այս մարդը։ Բայց խեր է, եթե Պելոսին կանգնեղը Իրանանունը տվե, Պարսիկները տվե, բանի ավարայրի պատկերը ոչ թե դեսեն մեր Telegram ալիքում էլ կա Բայդենի եւ Զելենսկու զավեշտարին ու լուսանկար աշխարը ախր դա զավեշտարի չէ նման դեգեներատներն են էլի փաստացի բանը որոշում մարդկության ապագան այլևս էլ մտածող չգիտեմ խորող ֆիլոսոֆները չեն դա Դա այսօր դեգեներատներն են, ովքեր որ իրանց ամբիցիաները դնում են առաջի պլան, իրանց բարեկեցությունը դնում են առաջի պլան, եւ մնացածը գարի վсё синим плавином ռուսերեն ասածով։ Դու վարի գնա, ինչքան շատ, այդքան լավ, ինչքան խաոս լինի, այդքան ավելի լավ։ Իրանք խաոսում են կարողանում, եւ այդ մինի խաոսը այսօր Հայաստանում է տիրում։ Սրանք տարածում են այդ կոնտրոլյուրում խաոս ասվածը եւ իրանք այնտեղ ինչ հասցնում փախցնում են, ինչ հասցնում փախցնում են, բաժանելով երկիրը, դավաճանելով հերոսներին, ինքդ քո հերոսներին, պատմական հերոսներին, ժամանակակից հերոսներին։ Միխայլովի վերջին հաղորդման մեջ կար, որ Բարսրաշչյան Պաշտոնյան Եվրոպայի, որ դե մենք մեծ Պարտեզի Իվանի Եվրոպան եւ այլն մնացած է արևմուտք, մնացած ժողովուրդները դե բարբարոսներ են, չեն էլ փակցնում, այլ բարբարոսների հետ ինչպես են վարվում։
Ինչ որ մեկի կինը խնդրել է որ քեզ այլևս չվիրավորեն, դա չի կամաչում, ու այդ մարդուն իշխանության եք թողնում։ Ու դուք թողում եք, որ ինքը ձեզ ներկայացնի բանի Եվրոպայում, Ռուսաստանում, չգիտեմ որտեղ։ Ո՞նց եք թույլ տալի ախր։ Որտեղ այդպես հեշտ է ապրել քեզանից։ Դու չգիտես որտեղ ես իշխանության թեզերից մեկը, որ մենք ոչինչ չենք կարող անել։ Այսինքն Նիկոլը ինչ կարա անի, մեղք կգցրեն, նույնը իմ այսօր ժողովրդի վրա են բարձում, որ ժողովրդը կանի ասի, դե մենք ինչ կարանք անենք, հիմա սա ռուսի ձեռնա, սա թուրքի ձեռնա, դե մենք ինչ կարանք անենք, իրականում մեկ բան կարանք անենք, մեկ շաբաթում ես հարցը լուծենք, միակ ձևը դա իշխանափոխությունն է, այն մարդը, որ խոստացել է, չի խոստացել, ծախել է, չի ծախել, ինքը այսօր ներկայանում է, այն մարդը, որը պարտվել է բոլոր ֆրոնտերում, բոլոր ֆրոնտերում։ Եվ այդ մարդը, որը որ պարտվել է, պարտադիր պետքա փոխվի, իր փոխարեն պետքա գա մարդ, որը կանի ասի նույն ձևի, ոնց որ ես դեներատականից ես զրոյական կետից եմ սկսում, մեկը հայտնելու կարի ասի զրոյական կետից եմ սկսում, եւ այն ինչ որ ինքը ձեր սաղից խոստացել է, չէ, ասեն այն ինչ որ կա Նիկոլետի շփվում ենք, մենք շարունակում ենք, իրանք բացիլ են, վիրուս են, թուրք են, կապիտուլանտ են, այդ դենեք է, այդ դենեք զրկում գնում ենք, նոր էտապից սկսում ենք, այ ժողովրդի իր ճանապարհը շարունակում է, որտեղ չի վերջանում, չէ, իհարկե չի ավարտվում, իրանցով, իրանցով չի սկսվում այդ պատմությունը, տատիկ, պապիկ, նախապապան ոչ մի բան չեն ունեցել պատմություն, հայրենիք, բան, այ ժողովրդը ունեցել է, ու պետք է շարունակի, այդ մարդը ինչքան իրանք են դուրս, ինքնա, չգիտեմ ինչ լինի, որ համարի, որ իմ ներկայիս գտնվելով էս էսա Հայաստանը, դրանից ոչ եղել է առաջ Հայաստան, ոչ էլ լինելու է, այս մենք բան դուխով գորացողներս, մենք ենք Հայաստանը, այդ ով որ ձեզ բոլորի խաբում է, այդ կենթաները հայտարարում, որ մենք ենք լինելու, վարչապետ կամ վարչապետ չի լինելու, ու այդ մարդիկ համոզված են, որ իրանք են Հայաստանը, այն մնացած բոլորը մինչև այդ օրը ապրած հայերը այլևս հայ չեն, արդյունքը հենց մեզ բոլորիս թուրքը հայտարարում, որ մենք չենք հավատում այն ամեն ինչ, որ արում է թուրքը, դու ես գնալու միասա, ու այն մնացած մեզանից հետո եկող հայերը էլ պետք է ապրեն այսօրվա, բան չգիտեմ, իրանց օրենքներով, այն օրենքները, որոնք այսօր կան, վաղը չկան, ձեր գոյությամբ վերանալու են, ու դուք շատ լավ գիտեք դա, ու դա հասարակությունը պետք է հասկանա, որ մեզանով չի ավարտվում Հայաստանը, մենք կապոկ օղակնենք, անցյալ Հայաստանի եւ արչևում սпасող Հայաստանի, ապագա չեմ ուզում ասեմ, մենք կապող ուղակ ենք, մենք թույլ իրավունք չունենք մեզ թույլ տան քայքայվենք այն աստիճան, որ այդ կապը խզվի, որ վերանա ապագա հայրենիքը, ապագա Հայաստանը, դե ով պետք է լինես, որ այդքան համոզված ես, որ դու սենց վեկտորները փոխելով, ստեղ ընդեղ կուտ տալով, կուտ ուտելով դու իրավունք ունես ինչ-որ մի բան ասելու։ Երեք ճիշտ են գրել, երկիրը շրջափակված, օկուպացված վիճակում 120,000, դա նշանակում Հայաստանը օկուպացված, այս թափթփուկ բոմժը ասում է, ես չեմ գնում այդ պայմանավանին, եռակող հանդիպման։ Մենք ասում ենք, բան ենք անում, փորձում ենք լուծել շրջափակման հարցը, հայտարարության մեջ է դեր, այսինքն որտեղ է որոշվում, մենք ուզում ենք հասկանալ, որտեղ է որոշվում, է տունը նստած, քիծոցում իրանց,
Eli Varkes versele pulisosi talises, pe ca bancă când ați jamanac. Ce ghidem, inci, ove, vor de găsit hartul să-mi luțez. E de te rumce, e te înderce. Iranțet șofelov. Da, vor arța că ha, de pe de banul Eli, vor, e pe lume să mahtes, inci mahtes. Tocmonuțiun, ha, parza, e tamen, nici. Eu scartumem, vor. Unem, ha, în Hambavă gone în martu, vor mi-a nășana ca să fie cochine, e țavul meu, am nici am înțeles. Dar romele la serșat absurd vor. Mamă. Mixat e care handipe la asta ce. Mixat e care patrastel ai să handipmană și a absurd vor. Absurd să închei de la vreo vor. Ce gândeațeles, patu hasă? De Iran curiș planul în Iran, Iran zghisne în tan, ajută în Iran, Iran. Իրանց գիսն են տանում, իրանց անելիքը շահանակում են անել, են ինչ որ չեղավ երկու տարի առաջ 20 թվականի պատերազմի իտոգներով, իմենք հիմա են դա անում, Արցախը տալիս են, որտեվ տենց են ուզեցե իրանք, իրանք տենց են, եկե իշխանության, դրա համար են եկե իշխանության։ Ներկայացության այս կենտրոնում հավաքվեն, այդտեղ շտաբ լինի, օգնություն, կազմակերպչական ինչ-որ բան, այդտեղ նաև տեսակ է տեղել, որ դա անլուրջ է, որտեղ Արայիկ Հարությունյանը թույլ չի տա մեկ, հետո մնացած գործողությունները ինչպես պիտի լինի, բայց դե իրանք էլ են, չէ՞, դանդալոշ չի ստացվել, հիմա չիմի չեմ բերել ամեն ինչ եւ տեղափոխել են երկու շաբթի, երեք շաբթի, ես իմ խոսքը մասամբ ասացի, ի՞նչ ունեք իրենց ասելու։ Այդ ինչն է, որ չեն հասկանում, ինչն է, որ չեն կարողանում, ինչն է, որ չեն կարողանում կազմակերպել, հա, լավ, ձեր մեջ մի հատ մեկը չկա, մի հատ առաջնորդ մտքով, համարձակությամբ, կազմակերպվածությամբ, սա արդեն կոնկրետ ուղված է հանդիմությանը։ Փաստացի նույն իրավիճակում ենք եւ մենք եւ Արցախը այդ առումով, որտեւ հասարակությունը ես ասելու եմ նորից կասեմ, հասարակությունը իր մտածող գոնե մասը, հա, մտայնություն ունեցող բանը, հատվածը հասարակության, ինքը շատ լավ հասկանում է ինչա կատարում եւ Արցախում եւ այստեղ, եւ մենք որակյալ մեծամասնություն ենք, այնպես վստահ կարող, այո, միանշանակ որակյալ մեծամասնություն, այնպես միգուցե քանակով չէ, որտեվ անտարբերությունը եւ այդ ամեն ինչը կատարում է շուտով ուղղակի սարսափեցնում է, բայց այն հատվածը, որը վճռորոշ է եւ կարող է հարց լուծել, կոպիտ ասած, ինքը կա, իրան կազմակերպելն է պետք ճիշտ եւ Հայաստանում, տվյալ դեպքում Երևանում եւ Արցախում, այսինքն այդ ամեն ինչը, ինչ որ այդ պոտենցիալը, որը որ ունի հասարակություն, իրան ճիշտ ուղղորդել է պետք, իրան ճիշտ կազմակերպել է պետք, իրան ճիշտ ֆունկցիաների բաժանել է պետք, դա արդեն ուրիշ բան է, ռեժիսուրայի դեպքում, պրոդյուսերի դեպքում այդ պիտքը ճիշտ ուսես դասավորես, որ մեկը մյուսի հետևից տապ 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 մեկ շաբաթում կարելի է այս հարցը լուծել։ Դե ինչն է, ես հիմա ասում 10 քանի հոգի առաջորդը չեն կարող լեզու գտնել, արագ ինչ որ բաներ, հարցեր, նախ ինչի՞ էսքան ուշ, ինչի՞ էսքան ուշ հավաքվում 12 օրը անցել, երկրորդ օրը նախ խիվ առաջ հավաքվել, ճիշտ է։ Ես չգիտեմ, լուրջ չգիտեմ։ Ես չեմ ուզում ոչ մի վատ, ինչքան վատ միտքա գալի գլխից, փորձում եմ քշել այդ մտքերը։ Ես ունենք հրաապարական հարցեր, գոնե հարցեր։ Չէ, հարցերը տալիս, ինձ թվում է իրանք են տալի այդ հարցերը իրանք։ Ինչի համար եք հավաքվել 3 առաջ օրը 10 օր, հետո ոչ թե երկրորդ օրը։ Ինչնա որ չեք չի ստացել, որ դուք տեղափոխել եք երկու շաբթի։ Միգուցե մտածել են լավ դես այս օրը, որ որակը բացի մեկը հոբ չի բացվում։ Դուք հավաքեք ինչ որ բան, որոշեք, կտեսնեք, կբացվի, ավելի լավ մյուս քայլը կանեք, չի բացվի, այսպես։ Ինչնա։ Հիմա մի հատ ուրիշ տեսակ է, Լարիս Ալավերդյանը, մի ասեք դուք արեք իմ գործառույթն է, որ այդ բարձրերը բարձրացնեն։ Այս հարթակ ինչի համար է։ Նման հարթակներ ինչի համար է։ Վերձորի ճանապարհը փակվել է հանրապետության հրապարակից։ Իմ բանը այդպես է։ Ահա։ Եթե չլինի փոփոխություն հանրապետության կառավարության շենքում, եթե չեղա փոփոխություն, ուրեմն տեղին է։ Մեր ճանապարհները գնալով, հա, մի գուցե։ Այնտեղ էլ լավ է, բայց ես մի ասեմ, հիմա կարա եթե դա խաղա, ինչ որ հեսա նոր տարվա շեմին կարողա մեր գույրը կորով բացեն, լավ մարդասիրություն իրացից ցույց տան, էլի կասեն, տեսակ, որ զբանը SS1-ը զանգեց այն մեկին, դրա համար բացվեց, եւ դա մեր հաղթանակն է
diplomatici hartanak na vor. Și mi am camit el în pagel. Ule zgușasem în bolorin, vor turcă ci căștanu. Gaile ci căștanu. Ce uzum? E jor, tu când te-ai nicio banec, mă tațu. Ha? Zodian, inca. Nicio ban, harțunec, mă tațu, nu? Iran spălan, ha, am vezi, xang, tavi, pate razmi, care sunt ce o să vă vercem. Iran ca hanzne în arța. Iran ca talise în arța. Iran ca hanznele în arța. Va chiar o să stai în arța. Ha! De ce astreți? Verci pa în ce astreți? Iran, iran, țarele, hanznele, nu va chi? Ռուսաստանի Դաշնություն Արցախների հետ միասին հիմա պահում է։ Եթե սա ինչ-որ միա թուրքի շուկա, չի հասկանում։ Մարդկանց ուղեղները լվանում, ասում է, որ արևմուտք է այսպես, թուրք է այսպես, չգիտեմ ինչ է այսպես։ Ես չգիտեմ, գնացեք արդեն դուք բժշկի խնդիր չունեք, էլ չէ, չգիտեմ էլ ինչի խնդիր ունեք։ Դելիմ ասում, իր այդ հասարակությանը պետք է բացատրել, պետք է ինֆորմացիան տալ ու բացատրել, կհասկանան, կհասկանան, չէ, չէ, բայց այն հասկան, այն քանակը, մարդականակը, որը անհրաժեշտ է։ Որևէ բան փոխել ես երկրում, ինքը կա։ Ես դրանում համոզված եմ, ես դրան հավատում եմ։ Միգուցե շատ բան եմ անում, բայց հավատում եմ։ Հիմա այդ մարդկանց, ովքեր որ կան, որ հավատում են, որ մենք շատ ենք, պետք է ճիշտ կազմակերպել։ Վերջ, այլևս ուրիշ տարբերակ չկա։ Հետո չվախենալ, չթուլանալ, բանը չանել, չնվնվալ, չգիտեմ։ Ինչ ասել, հիմա էսա, ծրագիր, ծրագիր, ես չգիտեմ կա արդյոք ծրագիր, թե ես առհասարակ ես նման վիճակներից ոնց եմ դուրս գալի, եթե չկա ծրագիր, ապա սենար, եթե չկա սենար, ֆիլմ չի նկարվում, վերջ։ Առաջին հարվածի դեմ չկարողացան դիմադրել, առաջին հարվածը նախկիններ ամեն ինչ ու մեղավորել, այդ հարվածում հաղթեց Նիկոլը և տարավ, ավիրեց երկիրը։ Հիմա երկրորդ հարվածը հակառուսական էս հարվածը թուրքի շանը վերելն է, գոնե սրա դեմ պրոպագանդա, գործողություն, քայլ, չգիտեմ ինչ է, կազմակերպել, գոնե սա անեն, որտեղ սրա ավերածությունը շատ ավելի մեծ է լինելու։ Ոնց կարելի սա չհասկանալ և դեռ մտածել օրերը թող անցնեն, ընդդիմությունը մտածի օրերը թող անցնեն, ինչ որ մի հատ ազդակ պիտի գա։ Ես շատ եմ խոսել, դե հիմա իմ ինչին ապետ, նա թոգա խոսի, դե խոսելը չգիտեմ ինչա, պայքարելը սայա, ես ինչի պտի, ես վիճակնա, արվեստագետների մոտ էտա է, մտավորականների մոտ էտա, անդիմության մոտ էտա։ Համախմբում չկա, ու չկա են ուժի կամ մարդու լիզերի հետևից, որը որ ես խոսում ես մեկ հետ, խոսես, ես որոշել եմ լռել, այ դեբիլ, ասենք արվեստագետա իրա, այ դեբիլ, ինչ լրես, ինչ անես, այ դեբիլ։ Դա քաղաքականություն է, դա Իրանով պապասիվ քաղաքականություն է, որ այսօր զբաղվում է, քաղաքականությամբ իրականում զբաղվում են միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհում, անընդհատ սրա մասին խոսալով, ուրեմն սկզբից ով ակհանդես, երբ որ ձեռը տալի ասել, որ հրեաներն են, ասում են, սախ կոմունիստները հրեա են եղել, հենց պահակայացավ ռուսների դեմ պետ խոսել, եւ բայց ռուսը տվեց, դե ուրեմն հետևողական եղեք, ուրեմն հրեան տվեց ձեր լոգիկայով, էլ ռուսը հետը պրիչում, թե Ստալինն էր ռուս, այդ դեպքում այդ ազգերից բաժանեք ուրեմն, ոչ թե տենց, իրենց մոտ բոլորը մեղավոր են, հասարակության համար մեղավորը հարևանը, որ լավ ապրում, մեղավորը աստված, որ իրան չի տվե, մեղավորը իշխանությունը, որ իրանից վերցրել է, ինչա վերցրել է, պարշի, բայց վերցրել է, եւ այլն, բոլորը մեղավոր են, բոլորը, հրեաները, ռուսները, թուրքերը, բայց ինքը ինչ անում, ինքը ոչ վերընգած է, ինչ անում, իսկ ես ինչ անում, խոսել է երկու անգամ փողոց է գնացել, վերջ, իսկ ես երկու անգամ, իսկ ես երկրով նստած ենք, երկու հատ պոտենցիալն ունենք, բան, պարտներ ստրատեգիչեսկի, Սայուզնիկ ունենք Ռուսաստանն, Պարսկաստանն, զենք են առաջարկում, ասում ես, չէ, հետո կայնում հայտարարում ես, մեզ զենք չեն տալի։ Պարսկաստանն ասում է, եկեք միասին անցկացնենք զինավարժություն, դու մերժում ես, հետո ոչ էլ խոսում ես իրանց մասին, այն մարդիկ քո տեղը խիպտի մտածեն, թե պետ մտածում են փաստորեն։ Ես հողի, իրանք ես հողի գինը գիտեն։ Իրանք իր ստեղն են մտածում, բայց ակամայ ստացվում նաև իրանք ես երկրի էներգետիկայի գինը գիտեն, մենք չգիտենք ուղղակի, մեր համար այս նատ, որտեղ կարելի ապրել, կապել, չապրել, դե բան, հավաքենք մեր իրերը, հելենք դրանք լոս։ Է, մենք ենք սենց ապրում։ Այդ դեպքում իրավունք չունենք ոչ մեկից ոչ մի բան պահանջելու։
Հասցեատերը ով է եւ ինչ ուղղությամբ պիտի աշխատեն։ Հասցեատերը միանշանակ ընդդիմությունն է, ես ուրիշ հասցեատեր չունեմ։ Ընդդիմությունը կառավարիչ, ով է բերել այդ վիճակին հասցրել։ Դե բոլոր ես պարզա որ ով է բերել։ Բայց տեսեք Նիկոլայ Շչկուն գցում ասրան դրան գրպանը չէ։ Դե պարզա պետք է գցի ինքը, ուրիշ տարբերակ չունի։ Մեկը չի հարցնում, լավ, այդ քարվաճարում բանում, Բերձորում ինչ գործ ունի, թե ռուսական զորքը եւ թե ադրբեջանական զորքը, դա երբ եղավ որ տենց եղավ։ Մեկը հարցրեք, բա խի տենց եղավ։ Նախկիներն էին, դե թող նստեն նախկիները։ Բախի չեն նստում երկու տարի անցել է, եթե նախկիններն են մեղավորած ձեզ։ Եվ իմ բանը միակ ուղերձ ընդդիմությանն է, որ ես հույս ունեմ, որ երկող տարի մենք ինչ-որ նոր փուլ կմտնենք, նոր պայքարի սկիզբ կդրվի, ես պատրաստ եմ էլի գնալ, թե այդ առիթ կարող է լինել չհավատալ կամ այդքան չվստահել, ոչ թե չհավատալ, այդքան չվստահել, որ կստացվի կամ չի ստացվի։ Ես պատրաստ եմ, հասարակությունը վստահ է պատրաստ, բոլորս էլ պատրաստ ենք։ Թող ես վերջի տարիներ, երբ որ ես գալիս եմ ձեր մոտ հյուր ու մենք խոսում ենք սրանցից, այս տականքներից, ես բան որ հրավիրեցիք, հիշեցի ոնց էինք բան անում, 18 թվականի եթերը մեր հիշեցի, որ մտածում ենք, որ հեսա վաղը չի կարա, չի դիմանա, որտեղ հլի ես ես ասում էի, Անժան ջան, մյատ նայք ինչ պատենցիալն է, ինչ խելոք բան ունենք, դիմություն ունենք, դուք էլ ասիք, խելոք են, որ ասում էի, հլը տեսեք ինչ ա կատարվում։ Փաստորեն իմ թեր հավատությունը դարդարացված էր, էլի։ Ցավոք։ Ցավոք, այո։ Դե, մտածեր, որ մինչև պատերազմ այդ ամը չկհասնի ու այդպեսի կորուսներ։ Տոկոնություն Արցախին, մեր ազգին խելք, խելք, մտածեք, անալիզի ենթարկեք, թե իմ խոսքը ոչ թե ուղղակի մայ այնտեղ պատկերացում էլ ինչեր եք գրում, որ ասեի, ջայնամի գրել, բոլոր, նույնիսկ այդ մարդկանց մտածել, առանց այդ ինֆորմացիան քո մեջով չհասկացնելու եւ անալիզը չենթարկելու, ոչ մի բան չես հասկանա, թե ինչ է կատարում։ Հիմա մեր մոտ ստացվել է, թե չի ստացվել, դա ժամանակը ցույց կտա, բայց արդեն ժամանակը ցույց տվել է, որ մեր եւ իմ նման մտածողները եւ ձեր նման մտածողները մենք շատ ենք այս մարդիկ, մեր մտածելու բանը ճիշտ է, մենք ճիշտ ենք պատկերացնում, այն ամինչ ինչ որ մեզ սպասում է։ Ուրեմն եթե չեք բանում, հավատացեք այն մարդկանց, ովքեր դրա մասին խոսում են։ Բոլորին խելք եմ մաղթում, եկող տարի զարթունք եմ այդ թմիրից ցանկանում, նոր կսենք ավելի, նոր կարողանանք որևէ բանի մասին երազել։ Տարի իմ տարինը այդ է։ Ինչ։ Իմ տարինը, բայց Նիկոլինն էլ է, մենք թվի տարիքից ենք, հա։ Մենք 275 տիվ ենք, հիմա ինձ որ ասում են, դե Դավես քո տարին, ասում ցավոքսը նաև իր տարինն էլ է։ Դրա համար միգուցե չգիտեմ ինչ։ Մենք հասկացան Նիկոլ ինչ ասեցի, ինչ տարի լինի։ Հա, շատ շատ ինձ թվում է լավ տարի, նոր տարվա փակում կնի մյուս տարի, հույսով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, մնացեք մեզ հետ, մի քանի օր բեյցուն եթերում կլինենք, իմ հյուրն է լինելու Գևոր Պետրոսյանը։